Բնուշկվել ես ախպեր, քեզ թվում ա որ դու սիրում ես։ Հա կծրիր, գիտար էլի, արա զահլա ունես այդքան։ Չեմ բնուշկվել։ Ես իրան սիրում եմ։ Եխ։ Ունենցով որ ինքն ինձ ա սիրում, ուղղակի նեղված ա դրա համար բան չի ասում։ Դի ախպեր ով լինա չնեղանար, ընկեր։ Հիմա սիրում ա կանցնի, սերտես բանա, սիրում ա անցնում ա, անցնում ա սիրում ա, Սեն ունես։ Բա, որ իմանա դու գալու էիր, կառնե այդ ֆենը։ Բառնեիր։ Չեմ վերջ։ Ինքը Մանեին երբեք չի ների։ Ինքը ամբողջ կյանքում կմտածի, որ Մանեն սխալ է։ Ճիշտ է արել Մանեն։ Շատ ճիշտ է արել, շատ։ Որովհետև ինչ որ արել է, իրա սիրո համար է արել։ Շատ ճիշտ է արել, թեկուզ չմտածված է արել։ Ու շատ ճիշտ արեց, որ Վահագի տնից չեք ավերտում, չլսեց Միքոին, որովհետև այդ երեխեն ուզում է իրա սիրած տղու հետ երջանիկ լինի, փորձում է երջանիկ լինի։ Հա, բայց այդ փորձը շատերին ա վնաստվել։ Հետո՞ւմ ա վնաստվել, հա՞։ Ինքնասիրությունից ու պատվից իրան կորցրած աղբորս ա վնաստվել, հա՞։ Այդ չի տանում սիրտը, որ երեխեն երջանիկ ա, անպայման պիտի պատերի տակ կուչեկած լիներ, որ Միքոն իրան լավը զգար։ Այդ դու Մանեիս մասին ես խոսում, թե քո։ Մոռացել եմ, շնորհավոր։ Ես ասում եմ անկեղծ ծրտով, որ դու ծերանակ երկու բացի վրա, բայց քնենք մեկի վրա։ Բարև ձեզ։ Ողջույն։ Ես Ալենն եմ, հումորով, կեսախիտ ու ակտիվ։ Երկուսով հեռուստացիրալում ինձ ուղակի առիթ է պետք կյանքը վայելելու ու զվարճանալու։ Իսկ դու առիթը բացմի թող ինձ հետևելով երկուսով հեռուստացիրալում։ Իսկ եթե դու ճունես շանթ դիջիտալ հավելվածը, ապա զանգահարիր 098-701-701 հեռախոսու համարով, տեղում կստանաս բոլոր կարգավորումները և հեշտ կօգտվես շանթ դիջիտալ TV քո գրպանում։ Ամեն ծոցանան լրիվ կիսուրական ա մտա, չէ՞։ Դե ասեցի մատ հումոր անեմ, որ մտնոլորտը ծրվի էլ ես ծանր վատ։ Վերջ, նկարներն ունենք արդեն, կարա մյուս մոդելը գա։ Հաջորդնովը։ Դու աշխատես իր ապրես։ Քես այն ամ դրանից էր։ Դու կարաս մեր գովազդի դեմքը դառնաս, գիտես չէ։ Ենթադրում եմ։ Դե հիմա գնա միջանցք, գամ շփվեք, հա։ Բայց ժպտալով գնա, տենց ավելի սիրուն ես։ Համել կխոսենք։ Ողան կարելի է։ Եղավ։ Ես թեր, հա։ Չէ, ինձ այդպես հարմար չի։ Ինձ հարմարա որ դուք անեք, հետո ինձ ասեք։ Եղավ, եղավ։ Բարոյ, եթե հեսա վերջում գնա, հա։ Անպայման հաջողություն։ Բարոյ, կարելի է։ Լսի Սամվել, դու չես տեսնում որ հեռախոսով եմ խոսում։ Չես կարող երկու րոպե համբերել։ Հա, դրանք են դիրը տեղ։ Չէի ուզում խանգարեի։ Չգիտեի որ զբաղված եք։ Ես այդ ամենը չեմ անում տնեցիքի մոտ ցույց տալու համար։ Ուրեմն չեմ հասկանում քեզ։ Ողբորպես արի չվիճենք, հա։ Այսօր երեկո արի մի հատ տեղ եմ վերցրել, երկուսով գնանք ընտրենք։ Ինչի համար։ Որտեւ մեր ռանք տանը ընտրելով դուրս գանք, մի օր էլ դուրս ընտրենք։ Մարկ, իմաստը ո՞րն է։ Ատենց եմ ուզում, իմաստ չկա դրա մեջ, ես եմ տենց ուզում։ Կարող է ես տենց չեմ ուզում։ Խնդրում եմ, կլինի գոնե մի անգամ իմ ուզածով անես, ավել բան մի ասա։ Գիտես ինչ կա, իմ համար մեկ ա մեծ հաշվով։ Մի բան էլ ես եմ մեղավոր դուրս գալիս։ Ինչ ուզում ես արա։ Կարամ քեզ մի հատ հարցնեմ, բայց խոստացի, որ չես կատաղելու։ Աստծո։ Կարող ա դու ելես հավանում Սամին։ Ես։ Սամին։ Լավն է, հումորը դուրս եկա։ Այդպես պահի, պահի, այդտենց հումորներ արա։ Լուրջ եմ հարցում։ Այնորից միրոք է, լի։
Այն օրից ինչ ասել եմ, որ հավանում եմ իրան, մի տեսակ ես հետ, ես մուննաթ ես գալիս, անդրամադիր ես։ Աստղ ջան, խնդրում եմ, էլի մի հատ մտածի, ես ոնց կարամ Սամին հավանեմ, հմ? Դու տեսել ես, չէ իրան, անտաշ բռի չխոբան մարդա, ու մի հատ ինձ նայի, դու մի հատ լուրջ նայի, ես ոնց կարամ իրան հավանեմ։ Ինչ իմանամ, Լիլի, եթե չես հավանում, խնդրում եմ իրա մասին տենց մի խոսա, գոնե իմ մոտ, գիտես, որ հավանում եմ իրան։ Կներեք, հազար անգամ կներեք, մյուս անգամ ձեր հետ նրա մասին խոսելուց կմտածեմ 10 անգամ նոր կարտահայտում, եթե թույլ տաք։ Հա, ի դեպ, հիշում ես այն օրը, որ Վիլենը իմ վրա վարկացավ, դու էլ ինձ պաշտպանեցիր։ Շատ լավ եմ հիշում։ Ես ինձ շատ պաշտպանված զգացի այդ պահին, ապրես։ Չես էլ պատկերացնի, թե ինչ է նշանակում ինձ համար սա լսելը։ Լավ, բայց այսքանով սահմանափակվենք, հա՞։ Աննա։ Վիլեն, եկա՞ր այսքան շուտ։ Ճիշտ եմ, չէ՞ հիշում, սիրած ծաղիկները սրանք էին։ Շատ սիրուն են։ Մերսի։ Տղես ձեր աղջիկա դարդի չի կարողանում գյուղ մտնի։ Որ մեկի բերանը փակի, հա՞, գյուղացիների։ Հլը դուք եք խոսում, հա՞։ Լավ, իմի ի՞նչ անենք։ Եղած նեղածա։ Ինչ անենք, մեռնենք։ Ես էլ եմ հասկանում, բայց որ տղես այդ հողի վրա մարդասպան դառնա, ով է դրա պատասխանը տալու, հա՞։ Ո՞յ։ Հիմա էլ ենք մենք մեղավոր։ Չէ, ես եմ մեղավոր։ Այն խեղճ երեխես եսի ինչ վիճակում է, ինչ կյանքով է ապրում, ով գիտի։ Խեղճացել եսի ինչ է եղել, լավ էլի սատիկ ծուծա։ Լավ, հերիքա Սատիկ ջան, 1000 տարվա հարևաններ ենք, ու այդ տոնով մի խոսի։ Հիմա մենք միասին կնստենք, կխոսենք, կհասկանանք իրար։ Եթե դու մյուս անգամ ես պատուհանովս ներսի, տրնես կգորա բոլորը կամի կհավաքեմ, հասկացա՞ր։ Անե։ Անե։ Ինչ ու խորը։ Կոֆե է խմում։ Չէ, ուղղակի ուզում ենք հասկանանք, կարաս դու ջարդես թե չէ։ Բա վիճակը ինչա։ Ողջույն։ Ես Մանեն եմ։ Կենսախին դու երազող։ Երկուսով հեռուստասերիալը քեզ կպատմի իմ մասին։ Իսկ եթե հանկարծ որևէ սերիա բաց թողնես, հոգ չէ։ Շան Digital TV-ն քեզ հնարավորություն է տալիս դիտել երկուսով հեռուստասերիալը քեզ հարմար ժամի և քեզ հարմար վայրում։ Չգիտես ինչպես օգտվել հավելվածից։ Զանգահարիր 098-701-701 հեռախոսահամարին և մասնագետը քեզ կօգնի հաշված րոպեների ընթացքում։ Շան Digital TV-ն քո գրպանում։ Հերիքա էլ չեմ խմելու։ Հանգիստ խմել հետո տեմ։ Հենց այդ դու հետս ես, դրա համար էլ չեմ կարող հանգիստ լինի։ Աչքերումը տենց տակ անգեմ, հա՞։ Աչքերիցս երևում, հա՞։ Գիտես, չնայած եթե մի քիչ ուշադիրն ես աչքերիս, կտեսնես, որ լիք ուրիշ հատկանիշներ էլ կան քեզ վերաբերող։ Ես կշտկեմ ամեն ինչ։ Ինչը։ Մեր հարաբերությունը։ Ինչի համար։ Որ ամեն ինչ լավ լինի ու երջանիկ լինենք։ Դու ամենակիչը տարօրինակ ես։ Դե նորմալ է, որ տենց բան կասես։ Բայց ես էլի կասեմ, ես ամեն ինչ կշտկեմ։ Իմ կյանքն էլ կշտկես, որ նորից կառուցեմ։ Այդ մեկը չեմ կարող։ Դե ուրեմն ավելորդ խոստումներ մի տուր։ Ես գիտեմ, որ էլ ջիվին իրամ, հարմարվել եմ, թեթև տար։ Հետաքրքիր է, այս տարիքում նման աշխատանք ու պաշտոն ունես։ Հետաքրքիր է նա, որ քո նման սիրուն աղջիկը իմ հետ անստաց, ոչ թե ուրիշին։ Գիտես, ես միշտ երազել եմ ինչ-որ հայտնի բրենդի դեմքը լինելու մասին։ Ու կլինես։ Լուրջ։ Հա, այդ ես եմ որոշում։ Այդ օֆիսում նման բաները իմ ձեռքի տակով անցնում։ Այդպես կարևոր մարդու հետ գործ ունես։ Վահակ, ես եկել եմ ու մենք գյուղ ենք գնալու, միասին, ու այս հարցը չի քննարկվում։ Ես չեմ կարա գյուղ գամ, ես տեղ հարցեր ունեմ լուծելու։ Հա, ուրեմն ես էլ եմ մնում։ Ո՞նց ես մնում, պատունը դատարկ թողնենք։
Բա դու ո՞նց ես ինձ հետ վարվում, ես էլ նույնն եմ անում։ Ճիշտ եք անում, մնացեք Սաթիկ տոտա, կարողա ձեզ լսի։ Ես ո երեխա չեմ, որ երկու-երկու հավաքվել եք ու ուզում եք սովորացնեք ո՞նց ապրեն, ո՞նց որոշել եմ, տենց էլ անելու եմ։ Այսօրվա համար էր, հա, որ քեզ պահել, մեծացրել եմ, անքուն գիշերներ եմ անցկացրել, անհայր, տառապել, տանջվել եմ, մարդ եմ դարձրել, որ այսօրվա օրը մի աղջկա պատճառով կյանքդ կործանես, հա, այս էլ իմ բաժին բախտը։ Հանգստացի Սաթիկ տոտա, չէ, ջուր խմի։ Այս սերիան ամբողջությամբ դիտեք Shunt Digital TV-ի հավերվածի քեչափով։ Իսկ Հայաստանում հաղորդումները դիտեք MTS TV հավերվածով Vivacell MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև դեկտեմբերի 31-ը ներառյալ առանց ՓԹՏ-ի մեգաբայթերը սպառելու։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի։
Շանթ Digital TV։ Ներբեռնիր եւ դիտիր ամեն օր։ Բան չես ասում։ Ո՞նց էր երեկ։ Գիտես, MC-ի զգացողություն ունեի, որ քիչ եմ նում վերկենայ բոլորին ասեի շատ շնորհակալ ենք ու բայց Փարքասու հետո արթվեց։ Վաղուց էսպես եղբորս հետ չէի զրուցել։ Վիլեն, եղբորը դու քրոջը տեղաշտեցնես, էսպես չի կարելի։ Ահա, պետք է միջամտել։ Բարի լույս։ Բարի լույս։ Այն հենց վատ եմ քնել, գլուխս նենց ացավում։ Ինչ ահավոր երեկո էր երեկ։ Մենք էլ քննարկում էինք, որ շատ լավ անցավ։ Դրա ի՞նչն էր լավ։ Տեսա՞ր այդ մանեի հորքուրը ոնց տողուս կծեց։ Հա, աղջիկների պատիվ պահելը նկատի ունես։ Հա։ Սխալ բան չասեց։ Դու էլ մինչև այդ սխալ բաները իր խոսում, ոնց որ սովորի պատասխան ստանալ։ Ինչին սովորեմ, որ իմ տան մեջ տենց բան կարան ասեն ինձ։ Աննա, օրս այնքան լավ է սկսվել, մի փչացրու։ Չէ, ես ավելի լավ շուտ գնամ գործի։ Բայց ես ինչ ասեցի։ Աննա ջան, ցավդ տան եմ, մի քիչ զգույշ եղիր, դու էսպես Վիլեն ինքը կորցնես, խնդրում եմ, զգույշ եղիր։ Մաման էլ Սամվելն էլ ճիշտ են։ Այդ մարկի մերը ահաուր տիպա։ Երեխուս նեղացնում, հա՞։ Դե ասեմ քեզ իմանաս, որ մարկը լավ էլ թիկունքը մանեին։ Ու ինձ թվում է, չեն կարող նեղացնել, ինձ տենց թվաց։ Եթե ժամանակին թիկունք լիներ երեխուս, այսքան բանը չէր լինի։ Ասեմ քեզ, որ հիմա էլ եթե իրար հետ լավ լինեն, վատ չի։ Սամվելն ինչի ասեն շուտ գնացել։ Մի քոն էլ հետը դուրս եկավ, ասեց այսօր միասին են գնալու վիրակապը փոխելու։ Դե գոնե քերուն տուն բերի, հետո գնա գործի, այդքան է հասկանա։ Լավ, լավ, դու պատմի, էլ ինչ էին խոսում։ Լեռնային են։ Ահ, իբրե ինչ։ Այ պապի, պապի։ Բարի աշխատանքային օր։ Քեր գնա անկելի։ Հիմա հեչ հարմար պող չի մանային դնելու համար։ Լուսուս, էս այդ լակոտը անուն ինչ է։ Մարկ։ Շուտվանը սենց անոտ։ Ես ինչ գիտեմ, սպարս կտամ։ Բա ուզում ես սպանի քերը, ասում չգիտեմ։ Բա ասում եք խեղճացած է, որ տանջված է, ճնշված է, օգնության կարիք ունի։ Դե հա, տենց էլ։ Էդ ես եմ խեղճացած, որ վերքը վրես եկել եմ իրա դուռը, որ գիշերները աչք չեմ փակում։ Բայք լսանում ութին էի։ Սագիս անունը գետնոր տվեց, Սագիս պատիվը գետնոր տվեց, այն խեղճ Վահագին խայտառակ արեց, որ հիմա սենց երջանիկ փաթաթվի դրա վզովն ընկնի։ Դե գնա։ Կարա իր մի հատ էլ գրկեր, որ ավելի համոզիչ լիներ։ Ներս են մտել, ինչի համար։ Երեկ ինչ որ ասեցի, երկան։ Հանգիստ տեղի, սրտիս մոտ չեմ ընդունել։ Սուրտա գնամ ներս, գնա։ Քեր գնանք էլի։ Իմ աղջիկը հարուստ կյանքի համար, ապահով կյանքի համար սաղին ուրացավ։ Դե լավ էլի քերի, բանը տենցը չի, իրենց տունը ունեցվածքը պետք չի։
Լսի, ես ուզում եի հասկանալ, եթե իմ աղջիկը օգնության կարիք ուներ, իրոք նեղված էր, ես կօգնեի իրան, երդվում եմ կօգնեի ու հետ կընդունեի, բայց ոնց ստանում եմ, ինքը մեր կարիքը չունի, չի էլ հիշում, գնացինք։ Բացել, դու էլ կասես ընկերու ես կոչվում։ Վայ, 10 րոպե եմ ուշացել, հանգստացի մի։ Իսկ եթե քեզ թվում ա, որ ես քո ուշանալու պատճառով կռիվ եմ անում, հետո դու սխալվում ես։ Բայց ինչի համար ես անում։ Դու գիտես ինչ մարդ ես։ Դու զզվելի անդուր, ստախոս մարդ ես։ Ոչ։ Լինի մի հատ հանգստացի։ Ես եմ Աստղի քո ընկերուհին, ուրիշ մարդ չի։ Իմ ընկերուհին։ Իսկ կարող ա հենց իմ ընկերուհի Աստղիկն ա ուրիշ մարդ։ Ինչ ա եղել։ Ինչի՞ ես ասել ինձ Սամի մասին, հմ? Հա, դրա համար ես ասում։ Լավ, մի րոպե, մի հատ հանգստացի, ցուրտը ոնց որ գլխի տախապել, հա? Գնանք զբոսնենք, կպատում եմ, օրի։ Թող ձեռս, ես իմ հիվանդը, հանգստացի մի հատ։ Կարծես արդեն ամեն բան հարթվում է։ Հա, լարվածությունը թուլացել է։ Հա, ես մանեիս տեսնեմ ու գնամ։ Մի րոպե, ոնց գնաս, ուր գնաս։ Հա, ես էլ չեմ կարող մնալ։ Դեկին մանի, բայց այնպես չի, որ ամեն ինչ հարթ է։ Բայց դու ասեցիր, չէ, արդեն ամեն ինչ հարթվում է։ Հա, բայց դեռ չի հարթվել։ Լավ կլինի մի քանի օր էլ մնաս, միասին հասկանանք ինչ ենք անում։ Սաթիկ տոտա ճիշտը քո գալն է, սենց էլ հնարավոր չի։ Չգիտեմ, Վահագը լրիվ անկառավարելի է դարձել, գլխներից փորձանք է բերելու, ինձ էլ չի լսում էլ։ Այսօր դուրը փակել եմ վրեն դուրս եմ եկել տանից, բայց դես ես մինչև երբ։ Լավ, լավ, կզանգեմ, լավ, կզանգես ինձ։ Արդեն գնում ենք։ Դավիթ, այսօր կմտնես հաշվապահություն, գումար կտանք ես, կփոխանցես Վահագին։ Ինչի համար, պարոն Մակարյան։ Ես իրեն խոստացել եմ, ինքը ինձ համար մի հատ գործ արել, հետո մի քննարկի, ինչ որ ասեմ արա։ Լավ, լավ, ոնց ասեք։ Չիկնա։ Ոչ չի, նու կես չի։ Բայց ալի մի վարկան։ Եսի ոնց է եկ էստերը, թե սերեք մենակ եկա։ Արա զանգը կանչել եմ, ճիշտ արա, ճիշտ արա։ Ոպը մենակ չասես, որ քնացած, որտև ես էլ ամբողջ գիշեր չեմ քնել ու մտածել եմ։ Հա, լավ է սարը պրոստը։ Մի չանարմար է, էլի։ Մտածել եմ ու հասկացել եմ, որ Մանեն ընկին է։ Դու ինձ ջոգել ես, պրոստը։ Ու ես իմ կնոջը սիրում։ Խնդրում եմ քեզ, գնա հյուրասենյակում սիրի, հեսա կգամ, էլի։ Նախր հարցերն է, որ մեր ընտանիքը սխալ ձև է կառուցվել, ստի վրա է կառուցվել, այդ ամեն ինչը պետք է շատ արագ շտկվի։ Արա աղբերս, գնա անդը տելևիզոր նայի, բան արած, բաղվի, բզբզա, հեսա կգամ, գնա ստեից, արա։ Ես ամեն ինչ պետք է անեմ, ամեն ինչ պետք է անեմ, անհնարին բանը պետք է անեմ, որ Մանեն նորից ինձ հավատա ու վստահի։ Արա դու կարող առավոտ կոֆեի տեղը պաթոս ես խմել, էլի գնա ստեից։ Ինչ ես խաբար, հլ չեմ ասել կոֆե խմել, կարող ես մենք կոֆե խմել։ Հապա մի բան էլ հարցնեմ, ու էլ չեմ ընդհատի, էլի։ Քեզ չի շեղում, որ կողքս պարկած աչքոն կա։ Արա դու ես չինչ սիրարված ես, մի իրոպ էլ է, չեր սրանուն արա։ Քրիստին է, Անուշիկ, Ռիմա։ Կարող է Էլեն։ Էլեն, ես էլ եմ մտածում, Էլեն պրոստը կարող չորրորդ անգամ ասեմ բլոկ են գնի արա։ Էլեն, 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 Էլեն չո։
Դուք հիվանդ եք։ Ինչ եք գլխիս հավաքվել։ Մենք հիվանդ չենք, պրոստը տնաշեն եկել ես հենց մեր օֆիսի մեջտեղը քնել ես, էսի աշխատասենյակը, չէ՞ ժողով ենք անում ստեղ։ Չնայած մի հարցով կարաս օգնես, դրսի ընկերս կնգանա սիրը արվել։ Դրա վերջի ի՞նչ ա։ Չէ, դուք իրոք հիվանդ եք։ Բոլորը քեն մի խոսեմ այդ գնա կոֆեդի էր, գոնե մտք քարք ունենանք քեզ, գնա։ Գնա։ Գնա ասում եմ իրեն։ Օֆենդար, նեք խմում թե քաղցր։ Ես քաղցր։ Մեկն էլ պեսոքով։ Ասում եմ, շատ եմ նեղացրել, շատ եմ վատ բաներ ասել, բայց դե ինչ անեմ, տակ եմ ուղել։ Եթե հիմա ես տակ, այն ժամանակ սառն էիր։ Մի բան պիտի արվի ախպերս անպայման, անհնարի բանը կանեմ մենակ, թե ինքը ինձ ների, կները չէ։ Միանշանակ, բողնի չների ինչ պիտի անի, չների ոտերը կապենք պրյամով։ Որը հանգստացի։ Ապե վաբշատը հանգստանում էի, հեկարը անանգստացի, դարա։ Ամեն ինչ պիտի անեմ, որ լավ լինի, պիտի նենց անեմ, որ անեն հավատա ինձ, սիրի ինձ, որ մենք իրար հետ կլինենք։ Նանց մենք իրար հետ կլինենք, ես ու դու, արա ես կեզ մենակ որպես ընգեր եմ սիրում, արա։ Մրոսկցոն։ Եմ որ դու մանային սիրում ես ինքնել քեզ, այդ ես շատ շուտ վանից եմ ասել, դու անիմաստ եք իրար բշտում, բայց ենց ասեմ, ես քո պահվածքը ու խոսացածը գիտես ինչա, եղք։ Ասում, կնամ մանայի տանեցիների հետ ծանոթանալ։ Երկու ատ եղք։ Լուրջ եմ ասում, կգնամ ծնողների հետ կծանոթանամ, մանեն էլ կհասկանա, որ ես ամեն ինչին շատ լուրջ եմ վերաբերում։ Հասկացա, ուզում ջոգեմ այդ ամեն ինչը, խիչ ես գնում, Մանեի հոր մոր կռավաթի կողքը կանգնում ասում, խի ես իմ տուն եք էլ ապեր։ Պապա ետ եմ ուզում գնա։ Հնդե կոնյակը, այդ էլ կվեկալես կգնաս ապեր, մենակ տանս բանալիները կթողես, որտև արդեն շաղտ ես հաբրգի, արա է, ոյ։ Ամեն ինչ լավ չէ լինելու։ Հա, շատ լավ լինելու, իմ արի գնանք կյանքից դրած կոֆեն խմենք ապեր, մենակ դու խոսակցության մեջ բզբզատ հո անունը ասի էլի։ Ինչի համար չգիտես։ Եղկը։ Հետո երկար ենք սուս մնալու։ Իմ անայ սենց է կմնայ լեկցիաներս կկարդայ ժամանակ կխնայի։ Թե Սամի հետ կգրվեիր։ Չէ, ավելի ճիշտ կգնայիր իր հետ հանդիպմը։ Ինձ թաքում, Լիլի։ Եվս մեկ անգամ ասում եմ, կներես, որ քեզ չեմ պատմել։ Բայց չէի մտածում, որ այդքան կարևոր բան ա քո համար, դու չէիր ասում, որ Սամին չես հավանում։ Հա, չեմ հավանում, բայց հիմա այդ հարցը չի։ Բա ինչ հարց ա։ Հարցն է, որ դու ինձ գաղտնիքներ ունես։ Ինձ թաքում գրվում ես Սամոյի հետ, հերիք չի, մի հատ էլ հանդիպում ես, այ քեզ բան։ Ուղղակի ուզում էի համոզված լինեի, նոր պատմեի։ Ինչու՞ համոզված լինեիր։ Լիլ, դա ես հասկացել եմ, որ հավանում եմ Սամին։ Դե ինքդ ուրիշ ա, նման չի ոչ մեկի։ Ուրիշ ա, հետաքրքիր ա, ազնիվ։ Իսկը քո ճաշակով ա, չէ՞։ Եսի։ Հա, ես էլ, ես էլ ինձ չէի սպասում, բայց դե հիմա սիրտս կպել ա, ինչ անեմ։ Իրատեսակը ինձ շատ ա գրավում, դե։ Հավես դեմքը է։ Լիլի, ինչ հայեմ է։ Ասում ես հավանում ես։ Լավ։ Լավ։ Ինչը լավ։ Հեչ, ուղակի լավ, շատ լավ, ընդի, տույ։ Լիլի։ Դու դրան տեսար, Սամի։ Հա, չերջա, բայց ինչ ես տենց լերվայնանում է։ Հասկացա, էդ ու է տեսել է։ Չերին, Մանեին ա տեսել։ Որտող ես Մանեին տեսել։
Խոսել ես հետը։ Ինչ է եղել։ Էն է եղել, որ քանի օր ինձ համոզում եք, որ երեխան մեղկա, վատա, որ իրան լավ չի զգում։ Բայց դուք տենը հիշ պալատներում Երջանիկ ապրում է։ Չհասկացա, այդ կատաղելիս, որովհետև աղջկա Երջանիկ ես, տեսե։ Չէ, կատաղել եմ, որովհետև ինձ խափել եք։ Այն լակոտետ լավ էլ անդարտ ապրում է։ Մանեիս քո վերաբերմունքն է տանջում, հասկանում ես։ Լսի քո աղջիկը չի տանջվում, ասեմ իմանաս։ Մեղկա, չի իմանում ինչ անում, ոնց տեսնում եմ լավ էլ հասկանում է ինչ անում։ Այ ես չեմ հասկանում, ինքը իմ աղջիկն է, ես եմ իրան դաստիարակել։ Հա, այդ քո աղջիկն է, դու ես դաստիարակել։ Ինչ ես քեն քշում հետը։ Նա ինձ համար օտար է։ Այ որ հերվից տեսա, չէ՞ չի ուզում մոտենա հետը խոսայ։ Այդքան օտար է, իմը չի։ Դու ինչ ես չափազանցնում, քերի։ Ուսուս մնա, դու խոսալու տեղ չունես։ Ողբը պես կլինի, ես գնամ։ Չէ, մնա ու լսի։ Գնա, Սամվել։ Չայ կուզես։ Այ մարդ, ինչ չայ։ Չայ ինձ կհանգստացնի։ Արդեն վաղուց է ես իմ հանգստությունը կորցրել եմ։ Այ ոնց որ կորցրել ես, նենց էլ գտի։ Ես չեմ հասկանում, ինչի չխոսացիր երեխու հետ։ Ինչի գնացիր, տեսար թողեցիր եկար։ Որովհետև ես իր հետ խոսալու բան չունեմ։ Լավ էլ Երջանիկ ապրում է, ես եմ խանգարում իրան, աղբեր չեմ խանգարի էլ։ Չէ, էլի խանգարում ես, որ չես ընդունում, որ Մանեն կարա իր սիրած մարդու հետ Երջանիկ լինի։ Ինչ ես ուզում, ես չեմ հասկանում։ Ուզում ես այդ երեխեն տարապի, վատ լինի։ Հենա յուղում տարապում էր ու վատ էր։ Ինչ ես ուզում, իր սիրած մարդու հետ չի կարա Երջանիկ լինի։ Մարդ ոնց կարա օտարից բան ուզի։ Դու դրա հայացքը տենալ, ժպիտը տան, այդ ուզում է տակ գլուխը ջարդ։ Դե երիկա էլի։ Երեխոս մսերը կերակ, ես շատ ուրախ եմ, որ Մանեն լավ է։ Տխրում եմ, որ դու ես քեզ սենց պահում։ Ես ի՞նչ նորություն ա։ Հոգնեցինք էլ, ինչքան կարելի ա։ Ոնց տենում եմ, ձեզ խանգարում եմ Երջանիկ լինեք, հա։ Եղա մաղթել, Երջանիկ եղեք։ Ես ուր գնաց։ Ով ոչինչ, թող գնա մի քիչ ինքն իր անուտի հետ կգա։ Չգիտեմ ես մարդու վերջը ինչ ա լինելու։ Հաջելիա, արդեն տանս դուրն էլ ես չեմ բացում։ Տեսնես, այս ամեն ինչին վերջ կա, թե չէ։ Տիկին Աննա, կարելի է ձեզ մի բան խնդրել։ Ինձ ինչ ուզում եք ասեք ու ինչքան ուզում եք ասեք, բայց տատիկիս մի նեղացրեք։ Ես միտք էլ չունեմ, չեմ էլ նեղացնում։ Դե տրամաբանականա, ձեր մտքով չի անցնում, որ ձեր խոսքերով կարող եք մարդկանց վիրավորել։ Իսկ տատիկս շատ ազնիվ ու բարի է, ինքը չի կարողանում ձեզ պատասխան տալ։ Ինչ ես ուզում։ Ես ընդամենը խնդրում եմ, որ իմ տատիկին լավ վերաբերվեք։ Պետք չի իր հետ կոպիտ լինել։ Ես այդ վերաբերմունքը չեմ կարողանում հանդուրժել։ Որ չհանդուրժես, ինչ պիտի անես։ Լավիկներ, սիրող ամուսնու կողմից։ Մանե ջան, ասեցին Մարկն ա ուղարկել։ Այստեղ երկտող էլ կա մեջը։ Լավ էլ դասավորվել ես էլի փաստորեն։ Ինչ արդյունքը ուղարկել։ Սիրող մարդու համար առիթ պետք չի ծաղիկներ ուղարկելու համար։ Միատ նայ, որ սենց անտարբեր այս ծաղիկների հանդեպ։ Չհասկացա, ուրիշ աղջիկ լիներ, հիմա Երջանկությունից պարել էր։ Ես պարել չեմ սիրում, Տեկին Աննա։ Չեմ հասկանում, ինչ ա ուզածդ, ինչի՞ց ես դժգոհ։